Այսօրվա երկրպագության խոսքը ես եմ խոսելու և իմ խոսքը այսպես եմ վերնագրել, ճանաչելով երկրպագենք։ Նախ սկսենք այնտեղից, որ երկրպագությունը դա մի բան է, երբ ամբողջ փառքը տալիս ես մեկին, ամբողջ հարգանք, ամբողջ պատիվը տալիս ես մեկին։ Մենք Աստծո երկրպագուներն ենք և մենք Աստծուն երկրպագելով ամբողջ փառքը տալիս ենք նրան, մենք հավատում ենք, որ ինչ որ ենք նրանով ենք և առանց նրա ոչինչ ենք։ Երկրպագությամբ մենք վկայում ենք այն մասին, թե ինչ մեծ է նա և ինչ փոքր ենք մենք։ Նա այնքան մեծ է, որ արժանի է երկրպագության։ Մենք երկրպագությամբ վկայում ենք, որ ինքն է ստեղծիչը և մենք ենք ստեղծվածը, ինքը սնուցողն է և մենք սնվողն ենք։ Միասին բացենք Գործ կառաքելոց 17-րդ գլուխ 23 խոսքից։ Որովհետև շրջելիս և ձեր պաշտամունքի առարկաները դիտելիս գտա մի զոհասեղան, որի վրա գրված էր անծանոթ Աստծուն. Արտում դուք առանց ճանաչելու պաշտում եք, ես նրա մասին եմ քարոզում ձեզ։ Այն Աստվածը, որ ստեղծել է այս աշխարհը և դրա մեջ առկա ամեն բան, նա է երկնքի և երկրի Տերը, նա ձեռագեր ստաժարներում չի մնակվում, ոչ էլ մարդկանց ձեռով է պաշտվում, իբր թե մի բանի կարոտ է, նա է ամեն բանի կյանք և շունչ և ամեն ինչ տալիս։ Գիտենք, Պողոսը, երբ որ իր ընկերներից բաժանվեց, գնաց Աթենք, գիտենք, որ Աթենքը հեթանոս քաղաք էր, հեթանոսությամբ լի քաղաք էր, և աթենացիները շատ աստվածների էին պաշտում և ունեին ամեն Աստծո համար մի կրատուն, և մի նրանք սիրում էին, որ ամեն անգամ մի նոր բան լսեն, աթենացիները ամեն մի նոր Աստծո մասին լսեն, և Պողոս այդ առիթից օգտվելով խոսեց այդ զոհասեղանի մասին, որը կոչվում էր անծանոթ Աստծուն, և պատմեց նրանց ճշմարիտ Աստծո մասին, ում որ մենք ենք երկրպագում։ Ստեղ Պողոսը նկարագրելով Աստծուն ասում է, որ ինքն է ամեն մեկիս կյանք և շունչ տվողը։ Շատ կարևոր է սա հասկանալ, որ մենք առանց նրա ոչինչ ենք։ Եթե մենք դեռ չենք հասկացել, որ առանց նրա մենք ոչինչ ենք, մեր երկրպագությունը լիարժեք չի լինի։ Բայց եթե մենք հասկացել ենք, որ ինչ որ ենք նրանով ենք, մեր երկրպագությունը ճշմարիտ երկրպագություն կկոչվի։ Կարևոր է Աստծուն ճանաչելով երկրպագելը։ Մենք երկրպագում ենք նրան ոչ միայն, որ նա թագավորների թագավոր է, ոչ միայն, որովհետև նա իշխան է, այլ որովհետև նա է ամեն բանը ամեն բանի մեջ։ Նա է մեզ կյանք և շունչ տվողը, նա է մեր կյանքի աղբյուրը, բոլոր աղբյուրները նրա մեջ են։ Մեր երկրպագության որակը կախված է նրան ճանաչելուց, նրան ճանաչողությունից։ Մենք ինչքան լիարժեք ճանաչենք Աստծուն, ինչքան շատ ճանաչենք Աստծուն, այնքան մեր երկրպագությունը ճշմարիտ կլինի։ Բացենք Օֆսե 6-րդ գլուխ 3-րդ համարից։ Ճանաչենք և հետամուտ լինենք ճանաչելու տիրոջը, արշալույսի պես տույգ է նրա ելքը, և նա անձրևի պես պիտի գա մեզ գարնանային, անձրևի պես, որ ոռոգում է երկիրը։ Այստեղ Օֆսեի մարգարության մեջ Աստծուն կոչում է ճանաչելու Տեր, այսինքն մեր Աստվածը ճանաչելու Տեր է, մենք ինչքան էլ ճանաչենք նրան, հետո տեղ կունենանք նրան ճանաչելու։ Այստեղ Աստծուն ճանաչելը համեմատում է արվոտվա բացվելու հետ։ Գիտենք ինչպես է արվոտը բացվում, ինչպես է արևը իր աշողերը աստիճանաբար գցում երկրի վրա, այնպես էլ Աստծուն մենք պետք է աստիճանաբար միշտ ճանաչենք։ Մենք ինչքան էլ ճանաչենք, մեկա տեղ ենք ունենալու նրան ճանաչելու համար։ Եվ ի վերջո մեր երկրպագությունը, մեր հավիտենական կյանքում մենք միշտ ճանաչելու ենք նրան, միշտ նա մեզ նորով է բացվելու մենք և այդ տեսնելով երկրպագելու ենք նրան, բայց հիանելի կլինենք մենք, որ այդ երկրի վրա էլ գործի և մենք երկրի վրա էլ քիչ-քիչ կարողանանք ավելի շատ ճանաչել նրան։ Բոլորս այս պատմությունը գիտենք Սեթրակ Միսակ Աբեդնակովի, երբ որ բազմության մեջ բոլորը երկրպագում էին թագավորի Նաբուկոդոնոսորի ստեղծած կուրքին, բայց այս երեք երիտասարդները գիտեին այն մեկի մասին, ում նրան է պատկանում երկրպագությունը, և միայն նա է արժանի երկրպագության։ Նրանք գիտեին այն մասին, թեկուզ այդ հրաման տվողն էլ աշխարհակալ մարդ էր, թեկուզ այդ կուրքին պաշտողներն էլ պաշտոնյա նախարար մարդիկ էին, բայց նրանք լավ էին ճանաչում իրենց տիրոջը, և գիտեին, որ միայն նա է արժանի երկրպագության։ Մենք պետք է ուրախ լինենք, որ Աստծո երկրպագուներն ենք, ուրախ լինենք այդ հնարավորության համար, որ այդ հնարավորությունն ունենք ու երկրպագում ենք նրան։ Ինչպես Պողոսը նախանձուն էր այդ աթենացիների համար, երբ որ մտավ տեսավ ուրիշ աստվածների, նրա սիրտը նախանձավորության լցվեց, որ պատմի այն մեկի մասին, ում որ մենք երկրպագում ենք,
Այնպես էլ մենք մեր շրջապատում լինողների համար նախանձավորությամբ լցվենք եւ նրանց պատմենք այն մեկի մասին, ում արժան է երկրպագել, որ միայն նա է արժան երկրպագությամբ։ Եվ ի վերջո Աստծո խոսքում գրված է, որ բոլորն էլ երկրպագելու են նրան։ Ամեն ծունկ պետքա ծրվի եւ ամեն լեզու պետքա դավանի, որ Հիսուսն է Տերը։ Թեկուզ նրանք ստիպված են երկրպագելու Աստծուն վերջում, բայց երանելի ես դու, որ երկրպագում ես նրան հիմա եւ երկրպագում ես քո հոժար կամքով։ Աստված օրհնի ձեզ. Thank you.